Գելի այրնակիցներ անհայտ հաքերները շարունակում են զանգվածային կոտրել հայկական WhatsApp հաշիվները, ենթադրում եմ շուտով կանցնեն նաև Telegram-ներին եւ այլն, հետ սա կպատնեմ ոնց պաշտպանվել ու սա շատ կարևոր է։ Կարճ ասեմ, թե ոնց են կոտրում, պարզ չի։ Խնդիրը նրանում է, որ մարդկանցից կորզում են ամենայն հավանականությամբ վերականգնման կոդը, այնպես որ մարդ չի ստանում SMS-ը, բայց ինչ որ մեկի ձեռքն է դա ընկնում։ Դա հնարավոր է յուրահատուկ հակերային հարձակումների ձև կա։ Չեմ ուզում հիմա տեխնիկական բաների մեջ մտնել, բայց տենց միջոց կա հնարավորություն միգուցե եւ որ ներթափանցում է եղել ինչ որ համակարգերի մեջ, արդեն մեր երկրում, որոնք կապ ունեն կարճ հաղորդագրությունների ստացման եւ բաշխման հետ, դա երրորդ կողմի միջնորդ կազմակերպություններն են։ Դրանց հետ մենք արդեն միջադեպ եղել ենք, եթե հիշեք 20 թվականի Տավուշյան դեպքերի ժամանակ մի տենց միջնորդ կազմակերպություն, որը SMS-ները ցրում Հայաստանի ներսում, կոտրել էին ու կեղծ բնայի անունից բաներ էին տարածում։ Մյուսը դա միգուցե օպերատորները ունեն խնդիր։ Ամեն դեպքում սա շատ մտահոգիչ է եւ կարծում եմ, որ հարկավոր է ազգային մակարդակով զննել դաշտը եւ հասկանալ, թե որտեղից է այս արտահոսքը գնում, բայց մարդիկ կոնկրետ հարյուրներով կորցնում են WhatsApp-ի հաշիվները առանց իրենց կողմից որևէ գործողություն անել։ Հիմա ինչպես պաշտպանվել, պարտադիր բոլորս պետք է միացնենք երկփուլային վավերացումը WhatsApp-ի վրա։ Ինչպես է դա արվում։ Ուրեմն Android-ի դեպքում են վերևի աջ անկյունում մտնում եք 3 կետիկները, սեղմում եք, բացվում է settings, настройки, iPhone-չիստները հենց настройки-ն են բացում, հիմա էկրանով ցույց տամ։ Եվ այսպես ես մտա settings, настройки եւ հենց ամենավերջին մասը account, այնոր կողքը բանալի է նկարած, մտնում եմ այդտեղ, այդտեղ 4-րդը վերևից two-step verification։ Հիմա դուք այստեղ կնշեք 6 նիշանոց կոդ թվային ու կհիշեք դա, հանկարծ չմոռանաք։ Իմաստը այն է, որ եթե ինչ-որ մեկը նույնիսկ ձեր WhatsApp-ի վերականգնման կոդը ստանա, կամ օրինակ դուք հեռախոսը փոխեք ու WhatsApp-ը նոր հեռախոսի վրա ուզենաք տեղադրել, ինքը նաև կհարցնի այս 6 նիշանոց կոդը, ով չիմացավ, չի կարողանա ձեր հաշիվը գողանալ, հենց որ պարտադիր բոլորդ միացրեք։